Кинопродюсер Хайк Орджан. Բարոյս ես հարգելի նախագահ, հարգելի խորհրդարան, սիրելի գործընկերներ, ես կփորձեմ կարճ լինել, որովհետև ինչպես բոլորը նշեցին, արդեն շատ հարցերի պատասխաններ հնչեցին այստեղ, ես շատ կարևոր մի կետի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Ընդհանրապես աշխարհի փորձը ուսումնասիրելուց հասկանում ես, որ այն երկրները, որոնք այս կամ այն չափով ունեցել են կինոյի զարգացում, հա, որոշակի առումով, միտեղ շատ, միտեղ քիչ եւ այլն, առաջնորդվել են մի սկզբունքով։ Տնտեսության մեջ էլ է այդպես։ Տնտեսական զարգացման հիմնական խթանիչ ուժը այսօրվա աշխարհում ապակենտրոնացումն է։ Սա շատ կարևոր մի թեզ է, որը ես կուզեմ մենք ֆիքսենք օրենքում։ Հիմա անդրադառնամ կինոյին։ Այսօր ամեն ինչ բոլոր production-ները, գրեթե կամ գրեթե բոլոր production-ները կներեք, գործում են Երևանում։ Երևանից դուրս կինո կյանք գրեթե գոյություն չունի։ Ընդհանրապես ես կարող եմ ասել, հենց վերջերս եմ վերադարձել Տավուշի մարզից, այնտեղ կինոյի համար լակացիաներ էին փնտրում, եւ ես հասկացա, եւ ոչ միայն կինոյի խնդիրն է այնտեղ առաջ գալիս, այլ նաեւ ենթակառուցվածքների խնդիրն է առաջ գալիս։ Եթե դու ցանկանում ես նկարահանել մի ֆիլմ, ենթադրենք Տավուշի մարզում, ենթակառուցվածքների առումով դու բախվում ես շատ լուրջ խնդիրների, շատ լուրջ պրոբլեմների։ Եվ ես հարցրեցի այնտեղ, ասեցի, «Go get meg», կինո արտադրող ընկերություն, այդ մեծ մարզում գոյություն ունի թե չէ։ Դուք երևի հասկացաք պատասխանը, չէ՞։ Գոյություն չունի։ Այդպիսին է նաև Սյունիքի մարզը, այդպիսին է նաև մնացած մեր մարզերը։ Հիմա եթե մենք կարողանանք ֆիքսել, ես չգիտեմ ինչպես, նաև օրենք գրողները, օրենքի մեջ աշխատողները ավելի լավ կհուշեն ինձ, եթե մենք կարողանանք ֆիքսել, որ Հայաստանի Հանրապետությունում այնպիսի գործիքական պիտի լինի, որ մարդիկ ցանկություն հայտնեն գնան մարզերում հիմնադրեն իրենց կինոընկերությունները, հա, եւ կամ արտադրությունը հիմնվի այնտեղ, դա կլինի հրաշալի մի բան, եւ մենք ունենանք զարգացում, ինչպես օրինակ ունեն բոլոր այն երկրները, որտեղ կինո զարգանում է, սկսած Ամերիկայից, վերջացած Թայլանդով, օրինակներ չբերեմ ժամանակի սղության պատճառով, հա, եւ այս առումով նաեւ ներդրողների հարց է առաջանում, ներդրողների խնդիր է առաջանում, որտեղ ներդրողը արդեն սկսում է մտածել, վայ գիտես ինչ կա, բա այնտեղ հյուրանոց չկա, վայ գիտես ինչ կա, բա այնտեղ սերվիս չկա, բա այնտեղ ես ավելի շատ եմ ծախսելու, քան Երևանում, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս խնդիրները երբ որ հասկանանք եւ այս կետի վրա շատ լուրջ ուշադրություն դարձնենք, մեր կինո արտադրությունը վստահ եմ շատ լավ առաջընթաց կունենա, եւ նաեւ դրսի արտադրողների համար մենք ունենանք պայմաններ։ Օրինակ, ինչպես գիտեք, հա, Թայլանդում կա կղզի Փանգ Նգա, որը կոչվում է, որտեղ նկարահանվել են հոլիվուդյան շատ ֆիլմեր։ Այդ հենց այդպես ոչ են եկել նկարել այդ մարդիկ։ Պայմաններ են ստեղծվել, եւ Բանկոկից շատ հեռու։ Հասկանում եք։ Եվ այս խնդիրը, երբ որ մենք կարողանանք օրենքով ամրագրել, ես չգիտեմ մեխանիզմները ինչպես կարող ենք, ես շատ ուրախ կլինեմ անձամբ, շատ ուրախ կլինեմ, եւ ես կարծում եմ, որ նույնիսկ իմ կինո արտադրող ընկերությունը միգուցե ես հիմնեմ հենց Տավուշի մարզում, ես անձամբ իմ մասին եմ խոսում, հա, բայց հիմա այսօր ես այդ պայմանները չունեմ, կներեք, չեմ կարող այնտեղ աշխատել պարզապես, սկսած աշխատողների սակավությունից վերջացրած, ասեցի, նոր ենթակառուցվածքների մասին։ Երկրորդ հարցը, որ ես ուզում եմ այստեղ բարձրաձայնել, իհարկե խոսվեց մի փոքր, բայց ես կուզեմ ավելի կոնկրետանալ, որովհետև մի քիչ ուսումնասիրել եմ։ Կրթությունն է, որ մեր կոլեգան նշեց, կինոյի կրթության մասին ես անընդհատ խոսում եմ, անընդհատ ասում եմ, բայց կարծես թե սա լտեղից չի շարժվում։ Ես երեկ, որ պատրաստվում էի այստեղ այս մեր լսումներին, բացեցի մշակույթի քոլեջի կայքը, փորձեցի հասկանալ, ինչ մասնագիտություններ են այնտեղ առաջարկում։ Ուրեմն պատկերացնում եք, մենք ունենք Գեղարվեստական Թատերական բավականաչափ լուրջ մեծ ինստիտուտ, բայց մեկ էլ մշակույթի քոլեջում տեսնում եմ գրված է
ռեժիսուրա։ Մշակույթի քոլեջը ինչ կապ ունի ռեժիսոր պատրաստելու հետ։ Հարգելի ժողովուրդ, ինձ բացատրեք, խնդրեմ։ Այն պայմաններում, երբ մենք չունենք լուսավորողներ, երբ մենք չունենք տեխնիկական անձնակազմ, անընդհատ պրոբլեմի առաջ են կայանում նկարաման հրապարակում։ Մենք չունենք ընդհանրապես եւ չունենք մի տեղ, որ գնամ ասեմ, գիտես, ի՞նչ կհարգելի ռեկտոր, հարգելի պրոռեկտոր, հարգելի դեկան, ինձ 5 լուսավորող է պետք։ Եկեք մտեք նկարաման հրապարակ, ոչինչ, թող մի քիչ վատը լինեն, ուսանողեն, նորեն եւ այլը, բայց մենք գոնե կիմանանք 5 տարի հետո մենք պատրաստված գոնե մի 4-5 խումբ ունենք, լավ, այսօր գործում է կարծեմ կինոյի մի խումբ, մեր Դավիթի խումբն է, երևի երկրորդը չգիտեմ, մի գուցե կա, չկա, ես չեմ կարող ասել։ Հենց խոհես խոսում ենք լուսավորության մասին, հա դե սպասենք Դավիթը 4 ֆիլմ ունի, վերջացնի, հետո որ կա մեր ֆիլմը նկարի։ Հասկանում եք մեր պրոբլեմները ինչու են։ Եվ այդ խնդիրը երկրորդ ռեժիսոր, Հայաստանում երկրորդ ռեժիսոր գոյություն չունի։ Ոչ միտեղ չի պատրաստվում, ոչ միտեղ։ Գեղարվեստի թատերական ինստիտուտին եմ խնդրում, բացեք այդ բաժինը։ Երկրորդ ռեժիսորը ռեժիսորի հետ ընդհանրապես կապ չունի, դրանք տարբեր մասնագիտություններ են, ժողովուրդ ջան։ Բացեք այդ բաժինը, որ ես չգնամ Ռուսաստանից երկրորդ ռեժիսոր բերեմ, ինչի համար։ Եվ երրորդ հարցը, իհարկե այստեղ էլի շոշափես, բայց էլի շատ կարճ կանդրադառնամ, ավելի կոնկրետ։ Հեռուստատեսության և կինոյի կապն է։ Ես աշխատել եմ 4 երկրների հեռուստատեսությունների հետ, համատեղ արտադրություններ են կարել։ Այստեղից չէ, ցավոք սրտի Հայաստանից չեմ արել, բայց չկա մի այդպիսի արտադրանք, որտեղ հեռուստատեսությունը, հեռուստատեսության մատը խառը չլինի, կներեք կոպիտ բառի համար, հա։ Կապ չունի ինչ չափով, ինչ ներկայությամբ եւ այլը, սկսած Ֆրանսիայից, հա, TF1 հեռուստակայանը գիտեք, TF1 հեռուստակայանը գիտեք ինչքան բյուջե է հատկացնում կինոինդուստրիային։ Ես չեմ խոսում սերիալների մասին, դրանց մասին մոռանում ենք։ Դա հեռուստատեսային ներքին արտադրություն եմ համարում ես այս սերիալները։ Ես խոսում եմ համարտադրության մասին, համարտադրության։ Եվ համարտադրության կարևոր բաղադրիչը նաև հեռուստատեսությունն է։ Եվ այս օրենքում էլ պիտի նշվի, այն հեռուստակայանները, որոնք աշխատում են կինոյի դաշտում կամ համարտադրողներ են, իրենք ինչ-որ ձևով պիտի ունենան ինչ-որ առավելություններ։